Կառավարությունը ունի ծրագիր 2021-2026 թվականների, որը իրագործում է, եւ կառավարությունը գործում է մինչեւ նոր կառավարության ձևավորումը, եւ ցանկացած գործողություն, որ իրականացնում է կառավարությունը, ըստ էության լեգիտիմ է եւ տեղավորվում է այդ ծրագրի շրջանակներում կամ բխում է, հա, ծրագրից։ Ինչ վերաբերում է մինչև այդ չանելու կամ անելու հայտարարությունների, մենք մինչև այդ բարձրացրել ենք այլ եղանակով կենսաթոշակները եւ նպաստները, հետ վճարի եղանակով, մինչև այդ եղել են նաեւ ուղիղ բարձրացումներ, նկատի ունեմ մի քանի տարի առաջ, ինչպես նաեւ այլ առավելություններ են տրվել, հա, օրինակ մեր բազմաթիվ կենսաթոշակառուների 65 պլյուսի դեպքում, օրինակ առողջության ապահովագրությունը եւ այլն։ Բայց նաև եղել են օբյեկտիվ հանգամանքներ, որոնք նոր են ի հայտ եկել, դա մեր տնտեսական աճի ցուցանիշն է 2025 թվականի, որը մեզ հիմք է տալիս այլ հետևություններ անել հարկաբյուջետային քաղաքականության եւ նաև որոշումներ կայացնել, որոնք որ մինչեւ դա ավելի ռիսկային էին թվում, եւ դրանով պայմանավորված որոշում է կայացրել, որ բոլոր կենսաթոշակները, գրեթե բոլոր կենսաթոշակները, խոսքը 667 հազար մարդու է վերաբերվում, բարձրանալու են 10 հազար դրամով, իսկ որոշ կենսաթոշակներ բարձրանալու են ավելի շատ։ Մենք ունենք դեպքեր մինչև տասնյակ հազար դրամներ, այսինքն օրինակ դեռ կերակրող կորցնելու կենսաթոշակներ եւ այլն, եւ շատ քիչ դեպքերում այդ բարձրացումը կարող է լինել, ասենք, 8 կամ 7 հազար դրամ, դա խոսքը վերաբերում է շատ փոքրաթիվ մեր քաղաքացիների, որոնք արդեն իսկ բարձր կենսաթոշակ են ստանում, նկատի ունեմ միջինից մոտ 2 անգամ բարձր կենսաթոշակ ստացող քաղաքացիների է վերաբերում։ Բյուջետային ծախսերը, որոնք պետք կգան այս տարի այդ ծախսը հոգալու համար, կլինեն մոտ 80 միլիարդ դրամի շրջանակներում, որը մենք ունենք ըստ էության եւ վերաբաշխումների միջոցով կտեղափոխենք մեր բյուջե, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության բյուջե, իսկ բուն որոշումը, որը մի որոշում չի, լինելու են մի քանի որոշումներ, հավանաբար կամ մոտակա կառավարության նիստին կամ դրանից հետո կընդունվի, որտեղ նաեւ ծրագրային ապահովման բանաձևերի մեջ փոփոխություններ պետք է իրականացնենք, որի համար անհրաժեշտ է այդ իրավական հիմքերը մեզ։